նայեք, ինչքան օրը մոդենում է ցուցակներ ներկայացնելու, դաշինք կազմելու հնարավորությունը բնականաբար նվազում է, բայց միշտ էլ հետ ընդրական շրջանում այդ հնարավորությունը մնում է։ Երկուքս էլ ընդդիմադիր դաշտում ենք, ունենք մեր ընդրազանքվածը, կգնանք ընդրություններին, երկուստեք հաջողության դեպքում դրանից հետո կարելի է մտածել։ Ես ինքս, ես իշխանության հետ միանշանակ բացառում ենք, բոլորի հետ բաց են մեր դռները։ Նա ես այդ հարցին արդեն պատասխանեցի։ Գիտեք, ես չեմ լսել նախ ինչ է ասվել, ես ընդհանրապես ոչ ցուցակի, ոչ առհասարակ այդ տեսակ տեխնիկական բանակցություններում մասնակցություն չեմ ունեցել։ Մեր կողմից ստեղծվել է աշխատանքային խումբ, բանակցային, որոնք վարել են այդ բանակցությունները եւ իմ տեղեկատվությունը միան եղել է նրանցից։ Իսկ այդ աշխատանքային խմբում, բանակցային խմբում Սամվել Պապայանը որևէ դեր ու դեր չի ունեցել։ Ցուցակ, որի 7 համախմբան է։ Չգիտեմ ինչի մասին է խոսքը անգերտացը։ Դուք չեք տեսել այդ խմբերի խախտման մասին։ Իրենք պետք է դուրս են գալիս, նշում են։ Իրենք պետք է ասեն, նայեք, ես նորից եմ գտնում, ես հարգում եմ, նայեք, սա բանակցությունների արդյունքում ստեղծվելիք դաշինք պետք է լինի։ Ոչ ոք, ոչ մեկի ոչինչ չի կարող բարդացնել։ Սա շատ բնական գործընթաց է, երևույթ է։ Սկսում ես մեծ խմբով, հետո փոքրանում ես, ունես փոքր խմբով, կարող է մեծանա։ Մենք այսօր մեզ համար ամբողջությամբ ընդունելի եւ մեր բանակները բավարարող դաշինք ենք ստեղծել։ Երիագի ղեկավարները մեծ փորձ ունեն, դաշինքը դեռ բաց է, մենք շարունակում ենք տարբեր քաղաքական ուժերի հետ մեր երկխոսությունը։ Եթե սահմանված ճամգետներում գտնվի ավելի լավ, եթե չի գտնվի, ես ասացի, մենք ամբողջությամբ բավարարված ենք այսօրվա կազմով։ Դալակյանը ասաց, որ Սերանոհանյանը ամբողջ քաղաքական գործիչ է եւ դա օգտագործել է։ Ես չեմ մեկնաբանում ուրիշների ասացները։ Ասեք, որի հետ է հնարավոր համարում հետ ընտրական կոալիցիա, որպեսզի մեծամասնություն վերցնի։ Նայեք, անխտիր ընդդիմադիր դաշտում գործող քաղաքական ուժերի ցանկացածի հետ մենք պատրաստ ենք ուրեմն համակորձակցել եւ ընդդրությունների ընթացքում ազատարտ ընդդրություններ ապահովելու առումով, եթե պետք է ընդհանուր շտաբ ստեղծել, այդպիսի համացանություն լինի, մենք պատրաստ ենք դրա մեջ ներգրավվել եւ ընդդրություններից հետո պատրաստ ենք համակորձակցել, պայմանավորվել, գարավարություն կազմել ցանկացածի հետ, որովհետեւ հնարավոր լինի իսկապես Հայաստանում իրականացնել իշխանապետություն։ Ես ինքս փոքր ելույթում ասացի, ուզում եմ գտնեմ, այսօր Հայաստանի զարգացման հիմնական արգելակող գործոնը դա իշխանություններն են։ Իշխանապետությունը այսօր Հայաստանում հացի ու ջրի նման պետք է, դա ժողովրդի պահանջն է, օրվա հրամայականն է, եւ մենք իսկապես բարտավորված ենք բոլոր մեր ճանկերը դնել, որպեսզի կարողանանք հասնել այդ արդյունքին։ Լավ, ժողովուրդ, սա հավեր կարող է գնա, լրացուցիչ բան չունեմ ասելու, մոտ օրերից գլինի ուրեմն բան։ Ինչպես ֆինանսական ախտյուրները դաշինքի հետագա գործունեության։ Դե ամեն ինչ որ ներկայացվի, գիտեք, բարփերապար դա ներկայացում է օրենքի, դրանից արդեն դիմանակ էլի։ Ես համար որոշ չէր Վիկտոր Դալակյանի առանց։ Նա ես չեմ ուզում մեկնաբանեմ իսկապես։ Գիտեք, մենք հարգում ենք յուրաքանչյուրի գործիքը, իրենց որոշումը։ Սարոյանը ինչի խանգարեց Սարոյանի հետ միավորվելուն։ Ինչպես Սարոյանի հետ միավորվելուն ինչի խանգարեց, ինչի խոչընդոտեց։ Նայեք, խոչընդոտի մասին չէ խոսքը, սա բանակցությունների ընթացք է, որ իրար հետ խոսում ես, եթե ամբողջական ընդհանուր եզրերը լինում, պայմանավորում անում ես, բայց նորից եմ գրկնում, սրանով չի ավարտվում։ Ես կարծում եմ, որ ավելի հետաքրական զարգացումներ կարող են լինել ընդրություններից հետո։ Ամեն դեր խոսելու։ Ամեն դեր իհարկե ունենք։